Պատրաստում եմ վառարանը, սա մի պատն է, որ լինելու այստեղ, հեսա սենց, արդեն կարդոնի վրա փակցրել եմ կարմիր, այսենց թուղթը, այսենց փակցրել եմ, կարմիր թուղթ, հեսա ձեզ ցույց տամ, հեսա, սա այստեղ է լինելու, սենց, ոյ, այսենց սարքելու եմ վառարան, սել մեջի իրա փոսն է, սև արդեն թուղթ եմ կպցրել, այստեղ արդեն կլեյեր էսա չորանում է, մի հատ կփակցնեմ, իսկ հիմա գծել եմ սենց, չգիտեմ գերևա թե չէ, կոբիկներ հավասար, որ այսրանք կպցնեմ, սամակլեուշի թղթեր են փայլում, այն էլ արդեն կեսը կպցրել եմ, Պայլի գծել եմ, գծելը չի երևում, մատիտով եմ գծել, սիրուն համաչապ, որ կտրտեմ այս թղթից, սամակլեուշի կտրտում եմ, ահա վերջացրի առաջին մասը, այսինքն պատկերը ստացա, պատերը ստացա, հիմա փորձեմ փակցնեմ այստեղ, ահա վերջնական տեսքը,